Ժողովրդս միջին վիդեոինացնելը խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել Arts Gaming YouTube-ի անալիքին, ինքը նկարում է լիքը հավես խաղեր, GTA, Minecraft, ոչ գժանոց կայֆոտ խաղեր, նորաբաց անալիքա ժողովրդս բաժանորդագրվում եք, անպայման զանգակներ ճտցնում եք, դե մենք էլ անցանք մեր վիդեոսիկին, անպայման կբաժանորդագրվեք, թույն անալիքա. Ժողովրդս պրիվեցիկից, դա Dark Sakapiri, ու ժողովրդս մենք այսօր եկել ենք դառնանք Brawler, համաձայն եմ դեպի լավ արի չնչում, բայց Artura pere, ei nars gimse. Ei vor hai tăcirca mirca încă care, ma, aia. Obișnuit, minzi n-amac nerev greler, aseler apereli ariste. Uot, chentriem, aisens gjuk tehka. Caroche, kele ketang tenang jourtsas inchka, hena Arturin naverem berel, meat paitik, meat el kustik. Chidem. Tanak tenang inchkelni, tenang susank bombkelni. Ex. Ne nara anormale. Aper, privet, bratan. Aisens duste. Yes, hello. Can I say, sir, that's kind of funny, right? What has it kind of? It's just cactus singer, kick, honey. Zaki, no, but I'm again dark suck. But this is why I got a name of a hustler. It's a yes, sir. So, yes, I'm touch me at the barley. It's a barley head, get it. Oh, snap. Yes, I'm touch me. It's hard, get us curly. No, you don't want to. It's El Primon, Uraman, you have a hammer canat under. In Tasmaha, got us into a hungist canoe. Ես ուրիշ դեպք կնեմ, մանման, մեկ է գիշեր է գալի հանումը, շպրտում ասմա ես դեպտի կնեմ, ես է մանման առաստում, ուստեք վարստ է իքն է, կար հանից, նոր էր աշկստով է։ Վայ, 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 ոպե, բայց էլ պրիման ուժեղա, հա, ոնցոր, մասկին նելով, գողա ինքը Te baxor. Ce? Baxora. Aha, pa, oh, sorry. Kez naverem berel, es kustik, es paitik inzil, an, es kustik kezi. Ce gidem? Shot lav naverem, merci. Shot urakhem, ayo. Ti varrish? Չէ, չէ, մոտը բայց։ Օքի, որը բոյցեսիք սիրուն տեղա, դուզու էր, թում ինք։ Հիանալի, ընգեղեցիք։ Հմի ուր ենք եթում։ Արի եթենք մեր կաղաքապետի մոտ, ինքը արդեն կթող էլ է, դու մնաստե բարլիխ նայի միջալությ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  This is now okay. This is բարև, hello, հեսա կգամ կծանոթանանք, oh, դու զույց, ովա, հեսա կգամ, հեսա բարլիխ է, նայսի, նայսի, բեղիրով ձեզ է, ինքն էր ինձի նամակ գրե, այս մի աշկանի հրաշքը, դու զույց, գնացինք, արի, այս ինչա, ո, այս կապտան, այս կապտան, այս կապտան, այս Hello. Privet. Բարև ձեզ. Ծանոթացրել ապեր. Ապեր, ծանոթացրել. Ա, բարլի, բայց մոռացել էի. Ինքը այն դարքսակն է, այն որ անունվեշնի խառնում էր, հազիվ եկավ, հասավ. Մերսի, որ նամակը գրել ես. Դե դուք արդեն առանձին խոսես եք այդ քաղաքի վրա ոնց է, ինչ ախիա։ Ես գնամ ձեզ հետ։ Արի, բարլի, ինձի կթողես, չէ՞, ապրեմ ձեր մոտ։ Ես եկել եմ դառնամ թույն բրավլեր։ Կթողես, չէ՞։ Բրատան։ Իստումա կթողի ապեր, ինչ ես մտարվում, իստումա կթողի, հա, վայ ասմախա, հա, ես մի կշլավ չեմ լսում, բայսի ովա, ես հի ջիննա, չոր, մար գլխարկա դրեք գլխին, ես եմ վրում աչեմ ասկամ, ներ, վսյո, մերսի բարլիխ, շատ շնորակալություն, Երկեն, հա, որ չեմ իշում, բայց ինչ հա, ինչ թազամարդը, ես է իրան չեմ տեսը, մի վերկեն, բարև բող, բա այս ովա, բարևներ, ուտեմ կես, հա, հելոներ, ես դարկսակ ապերն եմ, այո, արձ գիմց ապեր ինգերը, ոպշը մեկ էլ եմ, սրանց հետո մենք իրար հետ ենք ապրելու, ուդենց, Ինքը վորնն է, այս այսի վորնն է, ինքը վորնն է, նու հա, երևում է, ինքը որ վորնն է, ինքը բոնը, Ես է չգիտեմ, ես մորձիսն եմ, այս ինչ է ձեր ապեր ոսկե գույն։ Այդի ես էի վալյուտան ակապատ կերասնում, ես դա կուբը կրել կապորներ կա։ Չույն, դու սեր։ Նույն է կուբըքները, հինա բոն է կուբըք ունի, հապաստորը։ Որը բոմբոստիկ, բա դու ունես կուբըք, թե սենց բաներ էլ չունես դու։ Չէ, ես մի օր եմ եկել, ոչ մի խաղի չեմ, այսինքն մի հատ խաղացիք կրվա։ Պոնյատնը, թույն։ Իմի ջայլոր սկիզես տե ոնց հա։ Մերնում ես, ես քաղաքում է, ծնվում ես, ես մտեի, մերա վսյո, ուժը վախից էլ է, մեզ ես կախարդական ատա, այդի դուզեց, հատուկ բաներ է երևի ստեղ սարկում, ո, բարլի, բարև, բարև, բարև,
Ես դինամիկ ինչ եմ տնում։ Ավի վստեչի լավ եւի շախտայի մոդերնա, այսպես շախտա չենք էթա։ Հլքելի թանկ նայք, հա օքեյ, կիրկա է, չէ՞ դրա համար պետք է ինչքան գիդեմ։ Հա, հա, հա։ Բայց կիրկան ոմից ենք վեկալելու։ Կիրկան լսել եմ ինչ որ բուլա ծախում։ Բուլ։ Հա, բայց ինքը այսպես քաղաքում չի։ Նա, օրա դուզից ու սիրուն է իրանց մոտ։ Ես զգուշենենք, չենք գնենք մեռնենք ժողովուրդս։ Օ, ասա փորել են, երեք փորած չէր։ Յուքս։ Օ, դու զեսնիակ, բախեն բաբշե փորում, քարեն հանձնում։ Նայ, չէ, իստե ինչ որ գեյմեր ու կրիստալներ կա, այդ գեյմերն ու կրիստալները բանկում հանձնում ես, քեզ բան են տալի։ Գոլդ քոյն։ Օ, դու զեսնիակ։ Ապա առաջարկում եմ վաղը կամ մյուս օրը, այթան կա այդ բուլը հենց գա, կիրկան վեկանենք, բրթենք ստե սաղին։ Սյո, հիանալի միքա, ես էլ հենց, ես էլ եմ այդ ռումանը։ Դուզից, բայց ի՞նչ ես խաղացել ստեղ բաբշե, որոս ես խաղացել։ Հենց միատիկ 1v1 ենք խաղացել, նա Լեոնի ինձ տպեց, ինքը լեգենդարնի, բայց ես այի միջայլորս։ Ա, Լեոն, ինքը իմաստը չի։ Չէ, ոնց որ քնած է, այսինքն այն ժամին։ Այսքան ուրիշ խաղակներ եկան, էլի իրանք ուրիշ խաղակներ են այթում բանանում։ Հա, երևի չգիտեմ։ Ես դեռ որը միչև Տոմ Սարա օպեր իմ քաղաքից կամ գժանոց էր լուրջը ասում։ Չէ, ի՞նչ քաղաք, Էվան կա, ասես խաղ կա, շոուդաուն է կոչվում, ասե մահացու խաղա պատկերացնում ես։ Մահացու խաղ, բայց ի՞նչ է, սունդուկները մեջ գլխարկը հանի, էլի։ Քես չի սարժում այդ գլխարկը, խնդրեմ հանի։ Այս սունդուկների մեջ չգիտեմ, չէ, չկա։ Հա։ Դուզից։ Դուին кайֆոտ, кайֆոտ պրոստը։ Բախի ամենակինը գլխակով։ Չգիտեմ, ինչ որ հավայքը խարկածրի, ես եմ ասում, հան չի հանում։ Դզից։ Դե լավ, ոչինչ։ Կարող եմ մարդու գլուխ մարսումա։ Դզից։ Եաքս, ոնց հասկացա ջինը մի քիչ աննորմալ ո՞տ է, հա։ Ոչ խոսում եմ ոչ։ Ինքը ինչ որ մագ է, ուժը ես միշտ բաներ արա։ Հայտարարում եմ շոուդաուն։ Հայտարարում եմ շոուդաուն, դզից։ Էդ ի՞նչ հապ է, էդ ի՞նչ պետք է անեմ ստե հիմա։ Տիրար սպանենք։ Ես ու դու, քիլյոր թիմը մենք իշտեն իխփենք։ Ինչ ասիր։ Մենք ավել լավա փախկվենք, մինչև խաղի վերջին, ես վերջում միտեղ ընկրանք։ Որը, հա, հա, բրանիա չար սիրուն այ միջը, լուսա սիրուն բրանիա։ Դիսամ թույն, դուքիշ սախ բանուշակ, մանուշակագույն բան։ Մոշնե մոն, օրը սաղի մը թուր կապեր, մեր մը թուրը չկանգես։ Ինչ պետք է անեմ թուրը չկա։ Դե դեմ ասում, արի, լավ, հեսա իրար մոտ կլնենք, ես տակտիկան կասեմ։ Всё, դե բարլի, մենք արդեն եւի գրանք, հա, ինչ որ ինչ sense Rosvi Guini բան տվեցին։ Պեչի, մերսի Rosvi Mart, վեկալեսի։ Շնորհակալություն, հետո լասեն գողացավ, բաբշե բռնեն, տփեն։ Նե։ Այո։ Ու ժողովուրդս, քանի չի սկսում այս շոուդաունը, հիշացնեմ, եթե ուզում եք Brawl Stars-ի լիքը վիդեոներ իմ մոտ Arts Games ապերի մոտ, անպայման բաժանորդագրում եք մեր ալիքներին ու լայքերը չմոռանաք, որ հենց լիքը Brawl-ի վիդեոներ։ Այո։ Այո, իսկ հիմա սպասում ենք միջև բարլիխը սկսի, հա։ Հա։ Ստե կայն, բայց խեն դատարկես չանք, թե՞ ձևն է սենց։ Թե՞ ամեն անգամ չի։ Էսին նորաբաց քաղաքա, նորա չեն։ Եվ հա, ես ուժի ժողի քիչ են էլի ժողովուրդը, որովհետև մեր մոտ շատ էին, բաբշե ուրիշ։ Բայց էսի կախարդական օտա դուզեց։ Թույն, դուզեց ինձի։ Դե քեսը քնած են, ես շատ եմ, ես տեսել եմ սաղինը։ Ինը ու թոքի կան։ Ինը ու թոքի։ Բարլին ոնց որ գնաց։ Եկեք մեկը թո։ Չէ, ով գիտի էսի ոնց աշխատում, մեկը դបាន արեք, էլի անցկացրեք։ Այո, անցկացրեք, ասեք, ոնց է, ընդ է։ Դե ոնց պետք է լինի, 1-2-3, էլի ով գիտի։ Ուզում ես ես անցկացնեմ։ Չէ, ես անցկացնում եմ, ես նորեկ եմ, ես անցկացնում եմ, բայց ես չեմ խաղում, հա, որ անցկացնում եմ։ Չէ, խաղում եմ, խաղում եմ, խաղում եմ։ Հա, всё, դուզեց։ Դե ակս, ույո, ջին, սպասի սկսեմ։ 1 2 3 Ա, փախանք ժողովրդստից։ Անի, կայ։ Բոնք այս ազգուշ։ Նայ, մենք միշտ փախում ենք, փախկվում ենք, իրենք կարողանան։ Ա, արա, ինձ եկա խփել է տաքս, ընդ էթու կռվեն տաքես գուստիկների մեջ կայլա փախկվել, վաբշի է, սենց։ Ահա, դուզեսնյակ։ Օպերնայ մի հոգի ա մնալու վերջում, երկուսով հասնում ենք վրեն, կողը բախնես բերի սպանդանենք։ Ա, արա եկած է, օպեր հետևներից գալիս են, հետևներից գալիս են։ Արա սաղը մեր վրա են գալի, իրար է խփեք։ Չէ, մեր վրա, չէ, շնորհակալություն, մեզի մի խփեք, ուրիշներին խփեք։ Ես ուզում եմ հաղթեմ, ստե փող ստանամ, որ բուլից մի բան առնեմ։ Չէ, օպեր։ Ու գիտի փողովա ծախում, հաստատ ծրի չի ծախի։ Ա, բոն ընկելա հետևից կանքը։ Որն ինչ համերսպանում էր արդեն։ Որը մեկին սպանեցին ընդ է։ Չգիտեմ, որը սպանեցին։ Միերքան 4 հոգի ամնացել բացի մերից, իրար թողփեն։ Ինչ ծեց ունեն։ Իրար թողփեն։ Ա, բոն հասա վրես, չի, շաշնակալություն, բո։ Երեքս մենք փախանք։ Փախանք։ Որպես լավ տակտիկա ունեմ։
Apa ești la Pythi cu ne mimi, nu tot ce ori joși ne bă. Joga sponci, a capet se la trunk. Ce, este ferem nero, vei care am tărne ma pe. Ferem nero, ferme, bun, ce, sarem. Și o duzeț. Tiax. Unde mă întorc, e ok, mă ghid spaneți. Make a house. Cine mă întorc, mă ghid spaneți, ha? Și ghidem. Aha, bun, spanem, bun. A, Gini spaneți. Cine boi? Cine morți se montă spaneți? O, tu-i jaurtă, stiax, pahca vom opri, este caifa, te repahca, vei ce în care îmi gătnen? U, tu ce gătnen, va fi tu ia spanen. Ho, ho, ho. Urești, oare, are gam, oh, tisa, tisa. Ar la fasi, este ta menu, scam vor chestiu, a, tisa, ce, pahang. Ori ești bun, înghela mea, e te vița pe. Ești boi, hens, ești turun, înțeleg, cancele mec, vă să mec, ima de ce îmi care cance, vă înțeleg, ce mă sta hoscă. Aio, ima închis. Ce n-am morti să sara? Diox? Mergean, mine că, ești a mea, ești tech când înghe. Opeș, știam, topire, că brâneg, pump călni. În jaleț, of merla, e vi ha, oh, vorna, e te vița să-i cafi, știu, scoi, nu vorna. Of merla, e vi cicara, ha, vera, dar na. Ce ci cara? Te va anarsar că nu-i tens chip. Oh, te ce tens anai ta kirkira. Tens vor vedea dar na. Am verce ai schagel ne. Voi ești cum unde make it off, tu make it. Prosta kaifa. Spanin? Ce ești cum mi-a nu make it, stau în box of. Du hastre. Chip mă rute de arti. Apa gidești ce? Nici. Cum să se aici? Bun, asta le concret ni vret. Deax, unde pentru mine iar? Nai, voi ne. Ha, boi, hafum, am chica mi-a scăpit. Ara, ce ești mai lăsat? Vor în hase la vres. Tari. Șoc, tu ai, asta e că, po, hei, ești mirul la hase, gine, nu jerne în spani. Aiu. Vai, tipă, ești ca un problem în vai, da? Vai, vai. Șoc, hei, n-ați zis, bun mozga, gine, ați uși vrea. Eu să pe pahca vis. Gin, merge, tu merele, ești un surpriz, tu hei, car. Всё, чика, джинь мерела, всё, хель, хель. Я, джоги, барлин стэхчи, барлин гнацела горцеров, джинь екела. Всё, джинь, хели. Хель, тарацкис, тарацкис, вот чихангарас, вош мекин. Айо. Эмарт, хелем, веребит, снай, бойс. Жанот, жанот. Уминиш мэнк, оно, трофейнер, у меня есть джинь. Там была бы Kalia Jinin bana. Aaaa, zgușe rapă ce mernes menac te. Te ce, e te duel mea rar în zis te. Ha, ha, stat prten anelu. Tiac, jur, te zgușe în călnom. O, bun, bun, el a vrez. Ce, bo, spasibă, bratan. Ies luce pahnem. Tiac, ha, fu. Tenea, gine arti hpi. Da, gine ce cașa. Jin, hel, arac, Jin, sus, hel, vor gaua kies harne, hpen, ai mart. Ce, hena, Jin, bronian, haneț, gaina, toșnia. Domnă, băieți, am pe mă, te sac și urțe, băieți, helați ia gine, jogiș, uz mereli hahar, vor hahte, și băieți, la bame, jogiți inc. Dacă și urțe, vom sorte în dech, boi, spaneți în eti tuina, tac gine, în ce mi-am de cainața, ok, tax, ha, vom sorte spanele. Tu zici, tax, da, vaite, aha. Aha. O, tu zici, morți, vor numero. Vor numero. Morți, n-am mânațe. O, iesu du, tax. Iese ca cora. E afer, ies pahtume. Morți, spani, artin, indi ce spanez. Tiax, ara, ești și grijan, o să sahți te înhavate. Grijan. Morți, ești și ești. Da, spani, e clar, te rin agrada, nici nu aveli șat, că ni ardu. Am ies cărvem, ies artar, bravlerem, ies cărvem, ies lecti, he, da. Ies. Gin, du, e ca tu merele, gin. Gin. Tex. La tu ca ai nebăt, ca pelci, că ta si ieri ara ci hahna, jo urtes. Ui, i-am chelen gâjanos gâjvat, dacă parli, ești gâjanos. Tex, ok. Tu ești spanelu? Ești ai spanelu, mă. Joc, mă, king, că spani. Enma. Vsiu, jo urtes, verci, tu zici, ești hai te opaj. E te chelen, ieri ori te vinci cu nagrada asta, nu, mă? De topile, Kelly, tu mă ieri ori necstana. Tiax, nu, blagiști ne jur să stai vor, că mernem, ai eu, opri, povorci să vem. Povorci să vem. Ce e tu, dezeți, si eu, bomba este tic-tac, ima gândim că gâtnec jur să zbarlim, vor sta în cmeș, în nevernere. Băi, jur să smi ce mă, spasume, mușă ghișerea, dar aș că scăpele și coras gas, a, dezeți jur să scaras gas, migura că alisem, dezeți jur să snai, tipă ima sta Artur, Martur, voșmec și ca și ghișerea jur să sac hnelen, umenea ghese, mânațe vor de besam, zevi uzumei. Rând, nu-i atât nici ne gor, mara gas, am mijam că zis, bă, la vin că mești ca capet, n-a zis ce încă anum. E ca vsi o tur, im nagrada, ies, e cror tehnem, de duce o ștați că ne sac, aio, ora ci tehnem morțis, e cror tehnem, Artur,
կապերը։ Դավայ, տուր իմ նագրադան եւ ցույն սպասիբա։ Դեք շուտս չգիտեմ ես ինչա։ Բայց Արտուրը ինձ մոտավորապես բացատրեց, ինքը գիտեր, կարոչը այս յաշիկը, այո, հսա կեթանք սիրուն կդնենք, պրոստը խնդալու դնա, որ ես իրան չեմ կարանալու քանդեմ, որովհետեւ ինքը մոզգա։ Դզած։ Դեք շտոք հելեք այստեղ սեղ կդնենք, հետո կգանք քանդենք եւ դավայ ձեր շուտս լայքերը դնեք, բաժանորդագրում եք ալիքին ու ես բացվում ու հուսանք որ մեջից կգնի լիքը այն դեղին բաներից, որ բուլին տանք ու կիրկաստանանք։ Եվ դզեսնյակ շուրթս 17 հատ էդրյանցից, 14 հատ կանաչ եսի մինչ, մեկ էլ մանուշակագույն 7 հատ, բայց ես 17 հատը դզեց, այո, դե ինչ շուրթս, հուսում ձեր դուր եկավ այսօրվա սերիան, ձեր դեր դարքսակապերը, Art Games-ը, Bravler-ները, այո, բաժանորդագրվեք ալիքին, Արտուրի ալիքը կգտնվի նկարագրությունների բաժնում, մտեք տեսեք ինքը ինչ էր անում, այո, դե ինչ ձեր դեր դարքսակապերը, ով կակտուսի վրա համարյա չմեռավ, կանդիպենք շուտով, հաջորդ սերիաներում, բականեր։